քանի որ Նիկոլը արդեն այսպես ասած օգտագործված ապրանք է, դուրս գրված ապրանք է, իրան արդեն գին պահանջելու ցանկություն չունեն։ Ամերիկացիները նույնիսկ թղթով պաշտոնապես չեն հայտարարում, որ մենք երաշխիք ենք դառնալու։ Բարեբախտաբար տենց բան չկա։ Այսինքն առավել եւս իրանք Նիկոլից էլ ոչ մի բան չեն պահանջում։ Իրանք հիմա պահանջում են Ադրբեջանից, որոնք իրանց համարում են, որ իրանց գցել են, որտեվ Նիկոլից ինչ պահան, Նիկոլը ամեն ինչ տվել է իրանց։ Հայաստանի հայ ժողովրդի վրա հետեւյալ ազդեցությունը թողեց։ Մարդիկ հասկացան, որ եթե դու հանկարծ ամերիկացիները փորձես անվտանգային բան դառնաս, դու կդառնաս թիրախ Իրանի համար։ Դա կլինի ամենամեծ պատերազմը Հայաստանի համար կործանարար հետո, դա արդեն բոլորը հասկացան։ Այսինքն ամերիկացիները պետք է համագործակցել բացառապես խաղաղ ծրագրերի շրջան, բացառապես։ Եւ էդի Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարող անի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ինքը օգտագործված ապրանքը արդեն ամերիկացիների համար, դա արդեն նույնպես բոլորը հասկացել են, ինքը արդեն սպառել է իրան։ Ինքը ինչ ասես տվել է, ինքը Զանգեզուրը տվել է, ինքը էլ ինչ տալու բան չունի, то есть Հայաստանը չունի ավել բան տա, որ դրանից ինքը շատ բան ուզեն։ Ադրբեջանից են իրանք շատ բան ուզում, որովհետեւ Ադրբեջանը շատ բան ստացել է, ոչ մի բան չի տվել իրանց։